Հարության տոնին հաջորդող առաջին շաբաթը նշվում է Սուրբ Հովհաննես Մկրտչի գլխատման հիշատակը։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին Հովհաննես Մկրտչին նվիրված 4 տոն ունի։ Այդ առիթով ամեն տարի Մայրաթորի գանձատնից դուրս է բերվում Սուրբ Հովհաննես Մկրտչի մասունքն ու տեղափոխվում սրբի անունը կրող որևէ եկեղեցի։ Տոնի արթիվ Մասյացյոտնի թեմի առաջնորդ Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանի խնդրանքով եւ Վեհապար Հայրապետի օրնությամբ այս տարի սրբի մասունքը Մարաթոր Սուրբ Էջմիածնից բերվել է Մխչյանի Սուրբ Հովհաննես եկեղեցի։ Հովհաննես Մկրտչի գլխատման հիշատակի օրվա առիթով մենք որոշեցինք, որ սրբի մասունքը պիտի բերվի Մխչյան համայնք։ Մենք օգտագործում ենք այս տոները, որպեսզի ուխտագնացության գաղափարը վերարտասնենք մեր թեմից ներս։ Պատարակը մատուցեց եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Պարգև քահանա Պալգևորքյանը։ Տեր հայրը քարոզի ընթացքում հավատացյալներին ներկայացրեց սրբի վարքագրությունը։ Սուրբ Հովհաննես Մկրտչի կյանքը լի էր դարաբանքներով, նեղություններով ու չարչարանքներով։ Նա ճշմարտախոս էր եւ իր ճշմարտախոսության պատճառով սիրելիներ նա բանդարգվեց, որովհետեւ Հերոդես 4-րդ ապետին հանդիմանեց եւ ասեց, դու իրավունք չունեիր ամուսնանալու քո եղբոր կնոջիդ Հերոդիայի հետ։ Հովհաննես Մկրտիչը որպես անապատական միջկնավոր, մարգարե ու ուսուցիչ, որպես Մեսիայի գալուստը նախապատրաստող կարապետ եւ մարտիրոս հանդիսանում է քրիստոնեական եկեղեցու մեծագույն սրբերից մեկը։ Արածիաս գարինսի։ Մեր եկեղեցու ավանդության մեջ նա շատ յուրահատուկ երկով է ընկալվում, բարեխոսական աղոթներում Աստվածամորից հետո հիշատակվում է Հովհաննես Մկրտչի անունը։ Մեր եկեղեցու հայրապետների Սուրբ Ներսես Շնորհատին Հովհաննես Մկրտչին բնորոշում է երկնաքաղաքացի անունով, երկնքի քաղաքացի անունով։ Իմ համոզմամբ մեզ Հովհաննես Մկրտչի կերպարին հատկապես կապվում է նրա հավատքի նախանձախնդրությունը։ Հովհաննես Ավետարանիչը Հովհաննես Մկրտչի մասին գրում է. Կար մի մարդ Աստծուց ուղարկված, նրա անունը Հովհաննես։ Սա եկավ որպես վկա, որպեսզի վկայի լույսի մասին, որ բոլորը նրա միջոցով հավատան։ Ինքը լույսը չէր, այլ եկել էր որ վկայի լույսի մասին։ Աշխարհի լույսի, Քրիստոսի գալստյան մասին Հովհաննես Մկրտչի կանխասացության համար սրբին նաև Հովհաննես Կարապետ են կոչում։ Մխչյանի Սուրբ Հովհաննես եկեղեցին վերաոծվել է 2012 թվականին Սուրբ Հովհաննես Մկրտչի գլխատման հիշատակության օրը։ Եկեղեցու հավատացյալների համար կրկնակի տոն է։ Տեր Միքայել քահանա Նուրիջանյանը 8 տարի սպասավորել է Սուրբ Հովհաննես եկեղեցում։ Հոգևոր ծառայությունը հիմա շարունակում է Հարևան, Մրգավան գյուղում, եւ այժմ էլ իր համայնքի հավատացյալների հետ ուխտավորաբար է եկեղեցում։ Սովետական տարիներին Աստված մերժության տարիներ էին եւ եկեղեցին հալածված էր։ Այս եկեղեցին նաեւ պահեստ էր, ինչպես շատ-շատ եկեղեցիներ։ Եվ համայնքում հոգևոր կյանքը բնականաբար ինչ որտեղ պիտի հետընթաց ապրած լիներ։ Եվ եկեղեցու ներկայությունը, հոգևորականի ներկայությունը դժվարությամբ, բայց քայլ առ քայլ պիտի բերեր հոգևոր զարթունքի։ Մասունքներն ըստ բազում վկայությունների հրաշագործ ազդեցություն ունեն, եւ սրբի տոնին գանձատնից դուրս բերվելով զորություն ու օրնություն են բաշխում հավատացյալներին։ Այսօր մեզ հանդիպած գրեթե բոլոր ուխտավորները մեկ խնդրանք ու փափագուն էին։ Բոլորի սրտերում եւ շուրթերին նույն աղոթքն է՝ գերիներին ազատություն, երկրին խաղաղություն։ Պատարագի ավարտին Արգամ Աբրահամյանի բարերարությամբ ուխտավորներին մատաղ բաժանվեց։ Զարա Ղազարյան, Գևորգ Հավաքյան, եկեղեցական կյանք։
Արարատի մարզի Գետազատ գյուղի եկեղեցին Սուրբ Դավիթ Դվնեցու անունն է կրում։ Հայ պատմիչներից շատերն են անդրադարձել սրբի կյանքին ու գործունեությանը։ Դվնեցին ազնվական ծագումով պարսիկ Սուրհաններ, որի հայրը մահմեդական էր, մայրը քրիստոնյա։ Հրաժարվելով արքունական շքեղ եւ անհոգ կյանքից 665 թվականին գալիս է Հայաստան քրիստոնեություն ընդունելու։ Անաստաս կաթողիկոսը Արուճի Սուրբ Կաթողիկ է եկեղեցում, նրան մկրտում եւ Դավիթ է անվանում։ Դավիթը հաստատվում է Դվինում, ամուսնանում եւ քրիստոնյա զավակներ մեծացնում։ Դվինում ապրելու համար նրան Դավիթ Դվնեցի են կոչում։ Հետագայում արաբ ոստիկանապետի հրամանով Դվնեցին հալածանքների է ենթարկվում եւ նա հատակվում իր քրիստոնեական հավատից չհրաժարվելու համար։ Ապրիլի 11-ին Դվնեցու հիշատակության օրը Գետազատի Սուրբ Դավիթ եկեղեցում ուխտի պատարագ մատուցվեց։ Տարբեր պատմիչների վկայությամբ հետագայում սրբի մասունքների վրա տարբեր վայրերում եկեղեցիներ են կառուցվել։ Նախկինում այս եկեղեցու տեղում աղոթատեղի է եղել, իսկ դրա տակ ըստ ավանդության սրբի ճգնարանը, որը նույնությամբ պահպանվել է մինչ օրս։ 2015 թվականին Դավիթ Պետրոսյանի հովանավորությամբ սրբի ճգնարանի կողքին նոր եկեղեցի է կառուցվել։ Տեր Սեթրակ քահանա Աղասյանը հավատացյալների ուշադրությունը հրավիրեց Դվնեցու ճգնակեն ցախ կյանքին։ Աստվածաշնչային պատմություններով հավատացյալներին հորդորելով կարևորել հոգևոր, ոչ թե նյութական հարստությունը։ Դավիթ Դվնեցին այդ հոգևոր սխրանքը կատարեց, այդ լույսը վերցրեց իր ուսերին, իր շքեղ հանգիստ կյանքը թողեց, եկավ եւ ճգնեց։ Դա ավելի դժվար է։ Այս ուխտավայրը միշտ է բազմամարդ, գալիս են Հայաստանի տարբեր մարզերից, խնդրակատար սուրբ է, ասում են ուխտավորները։ Այս եկեղեցու ուխտի օրը Հայաստանի տարբեր մարզերից և քաղաքներից մարդիկ գալիս են այստեղ, իսկ եթե մի սրբատեղի հայտնի է ամբողջ երկրում, ուրեմն շատ մարդիկ իրենց աղոթքներին պատասխան են ստացել։ Պատարակից հետո ուխտավորները սիրո ճաշի մասնակցեցին։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, եկեղեցական կյանք։ Ներման սխալվելու փորձությունների պատժի մեխանիզմների գլխավորը ներքին տառապանքի և ամոքման հնարավորությունների մասին էր հնգորյա դասընթացի վերջին հավաքի թեման։ Հաղարծնի վանքի հովանու ներքո հոգետրավմայի ամոքման նոր գիտելիք և փորձառություն են ձեռք բերել շուրջ 1.5 տասնյակ քահանա և երեցկին։ Քահանայական հավաքը տիկնանց մասնակցությամբ և հոգեբանների հետ ակնհայտ դրական արդյունք է տվել։ Մինչդեռ այդ ձևաչափի նման դասընթաց առաջին անգամ էր կազմակերպվում։ Առաջին օրվանից անկեղծ զրույց է եղել մեր մեջ, և այս անկեղծ տարբեր մտքեր, գաղափարներ, քննարկումներ, քահանաներ և երեսկանայք, այս բոլորը և հոգեբաններ, և ասեմ, որ որքան հոգեբաններ տվեցին, այդքան էլ սովորեցին մեզանից, որտեղ արդեն իսկ քահանան հոգեբան է, իրեյությամբ կենդանի շփվող։ Տեր Գեղամը խմբում ավակն է թե տարիքով, թե փորձառությամբ, վկայում է, որ տասնյակ տարիների ծառայության մեջ անգամ հոգևորականին դժվար է դիմանալ ցավին և օգնել մյուսներին, մեղմացնել ուրիշների տառապանքը։ Քահանահայրերն ինքնուրույն գտել են ելքը, աշխարհի չափ հին իմաստություն է, ապրումակցել և վշտակցել սգակիր մարդուն։ Երբ մտնում ես կենդանի շփման մեջ, որ մարդը մեծ վիշտ ունի այս աշխարհում, այդ մարդուն շատ դժվար է, և միանգամից հեշտ չի, որ դու մտնես, երկու խոսք ասես կամ կորտնես, և դրանով կամփոփվի, դու պետք է ապրես իր հետ վիշտը։ Երբ տեսնում է հոգևորականը, որ իրապես իր սրտանց ապրում է վիշտը, կիսում է վիշտը, որպես հոգևոր հովիվ տարածած շրջանի հոգևորական, ինքը էլ ավելով թեթևանում է, որ այդ վշտակից կա։ Որտեղ բոլոր վշտերը եւ բոլոր ուրախությունը մարդիկ չեն կարող միայնակ տանել։ Քահանաների եւ երեցկանանց համար հոգետրավմայի ամոքման թեմայով հնգորյա դասընթացը կազմակերպել է Մայրաթորի սոցիալական ծառայության բաժինը, Հայաստանի աստվածաշնչային ընկերության հետ ծրագիրը ֆինանսավորել է մեր եկեղեցու ԱՄՆ արևելյան թեմը։ Արցախյան պատերազմից տուժած ընտանիքներին եւ համայնքի անդամներին աջակցելու հոգեբանական կողմը մեծ մասամբ հոգևորականներն են իրենց ուսերին առել։
Պատերազմի սկզբից առ այսօր հոգևոր հայրերը դեռևս բախվում են վշտի լուրջ հետևանքների հետ, սփոփանքի ու կազդուրման կարիք ունեն գրեթե բոլորը։ Մասնակիցները նշում են, բարդ ու ծանր բեր է վշտից կքած աստուց խռոված մարդուն օգնելը։ Հենց այդ խնդրում էին օգնում դասընթացավար մասնագետները, բացատրելով տրավմաների լրջությունները և փոխանցելով հոգեբանի հմտություններ։ Երբ որ իրենք հանդիպում են համայնքներում, երբ որ իրենք մտնում են տներ, այցեր են կատարում ընտանիքներին, որոնք որ տուժել են պատերազմից այս կամ այն ձևով, կարող են դա լինել փախստականներ, կարող են լինել ընտանիքներ, որոնք որ կորուստ են ունեցել, զոհված ունեն, կամ այնպիսի, որ ամենածանրն է ընտանիքներ, որոնք դեռ սպասողական դրության մեջ են, այսինքն նույնիսկ չեն գտել իրենց զոհվածի դիակը, կամ գուցե գերության մեջ գտնվող կենդանի ընդհանուն են ընտանիքի, այդ ընտանիքները ինչպես կարող են օգնել, փարատել և առաջին հերթին օգնել նրանց խոսել, արտահայտվել և դուրս բերել իրենց ցավը, որը մեր հիմնական նպատակն էր։ Եթե մարդը հասկանա, թե ինչն է ինչի հետ փոխ։ Քրիստոնեականը և աշխարհիկը շաղախած գիտելիքով և օրհնությամբ պիտի օգնեն տառապող մարդուն դուրս գալ սթրեսից, այդ նպատակի համար հավաքված քահանաները գոհ էին նոր ձևաչափից։ Ոչ միայն աշխարհիկ մասնագետներից, այլև միմյանցից փորձառություն ձեռք բերեցին, իսկ համանքի կյանքում մշտապես ներգրավված քահանամուսիններին օգնող երեցկանանց մասնակցությունը ըստ կազմակերպիչների կամրապնդի արդյունքները։ Շատ ուրախ եմ բաց և անկեղծ քննարկումների համար, որտեղ անցնող օրերին մեր հոգևորականները և երեցկանայք ամենայն անկեղծությամբ պիտի ասեմ, որ բաց, անկաշկանդ քննարկում են ունեցել բոլոր հարցերի հետ, համաձայնություն կամ շատ անգամ նույնիսկ անհամաձայնություն հայտնելով, ուրեմն այդ անկեղծ բաց մտնոլորտը կար և որ շատ շահեկան էր իրականում։ Առաջին իսկ օրը մենք թողեցինք բոլոր պայմանականությունները, որ ես հոգեբան եմ, դու հոգևորական ես կամ ընդհակառակը, և մենք խոսեցինք մարդ-մարդ հարթության վրա, խոսեցինք կիսվելով, խոսեցինք իրար սովորեցնելով, իրար փորձ փոխանցելով, և այնպես էր ստացվում, որ նույնիսկ ինքնաբերաբար ինչ-որ տեղ, իմպրովիզացիա է մակարդակի վրա, իրենք հոգևորականներն էլ զգում էին, որ պահին պիտի աղոտ կարվի, որ պահին պետք է ծես արվի, որտեղ է որ ծեսը լրացնում է հոգեբանական ծառայությունը, որտեղ է որ հոգեբանական ծառայությունն է լրացնում ծեսին, և այսպես միմյանց լրացնելով այնպիսի տպավորություններ, որ իսկապես մենք կարողացանք ստեղծել ինչ-որ մի միասնական մոդել, որտեղ համաձուլվեց այդ աշխատանքը, հոգեբանի միջամտությունը, հոգեվորականի աշխատանքը։ Հոգեբանները նշում են, որ ամենայն հավանականությամբ նոր ձևաչափով նման դասընթացները կրկնելու կարիք կլինի, իրականում նյութն ավելի շատ էր, ստիպված են եղել խտացնել։ Հերմին Հակոբյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։ Միքայելյանների ընտանիքը Հադրութի ջրակուզ գյուղից է, պատերազմի պատճառով շատերի նման կորցրել է ամեն ինչ։ Սակայն նոր բնակավայրում, Ապարանի տարածաշրջանի ծաղկաշեն գյուղում, նոր կյանք է գտել, և այդ նոր կյանքի սկիզբն էլ որոշել է մկրտությամբ նշանավորել։ Որ էր ինձ ես, սոր եղեցի անունքը։ Տեր Մուշե քահանա Վահանյանի հետ ծանոթացել են պատարագի ժամանակ։ Հենց նա էլ օրերս Ապարանի Սուրբ Խաչ եկեղեցում կնքեց բազմանդամ ընտանիքին։ Անատոլի Միքայելյանը տան կրտսերն է, ծաղկաշենի դպրոցի 6-րդ դասարանում է սովորում։ Մեծ եղբայրը պայմանագրային զինծառայող է Ստեփանակերտում։ Քույրերից մեկն ամուսնացած է, ապրում է Ստեփանակերտում, մյուս երկուսը ընտանիքի հետ։ Մկրտվելուց հանգություն վաղուց են ունեցել, միայն թե երբևէ չէին պատկերացնի, որ արարողությունը Հայաստանում, այն էլ Ապարանում կկատարեն։ Կնքահոր և կնքամոր հետ պատահական են ծանոթացել ծաղկաշենում։ Հայազգի Այլինն ու իսպանացի ամուսինը ծնվել մեծացել են Գերմանիայում, Քյոլնում, պատերազմից հետո սկսել են պարբերաբար Հայաստան գալ, օգտակար լինել տեղահանվածներին։ Այժմ էլ ցանկություն ունեն ընտանիքով մեկընդմիշտ տեղափոխվել Հայաստան։ Ծանոթացանք Միքայելյան ընտանիքի հետ ու իրանք առաջարկեցին մեզ, որ մենք թավորությունը ընդունենք, ու դա մեզ համար մեծ պատիվ ա եղել, քանի որ միայն ասենք պատերազմը չի, որ այս ամբողջ հետևանքով պետք է աշխատենք, որպես հայրենակից իրար մեջքի կանգնենք, այլ արդեն ընտանիական կապեր ա ստեղծվել, ու մեզի ցույց ա տալի, որ ամենադաժան, ամենանեղ ժամանակից նաև կարող ա ծաղկի ինչ-որ մի նոր հրաշալի մի բան։ Մինչև կյանքի վերջ մենք կպահպանենք այս կապը,
Դա Աստված մեր հողերը տա մենք գնանք, բայց կապ չունի, ինչքան էլ հեռու լինենք, միշտ հոգով մոտ ենք լինելու։ Իրոք իսկ այն էլ այսպիսի մարդիկ, բարի մարդիկ, որ իրոք օգներ են, օգնում են, կայնած է մեր ընտանիք կողքին, ոչ թե մեր ընտանիքին, երի շատ ընտանիքներ են օգնում, այսին, որի համար առույց ցոկտած կուզենայի շնորհակալություն հայտնեի։ Հույսում եմ, որ այս մկրտությունը շատ բան կփոխի, սկզբնական շրջանում էլ պատերազմ չի լինի, հույս ունենանք, իսկ բոլոր նրանք, ովքեր դեռ չեն ծնվել, իմ բալիկի հետ միասին էլ պատերազմ չեն տեսնի, ու կապրեն խաղի երկնքի տակ։ Մկրտության ժամանակ Աստված ձեզ ներսից ու դրսից վերցնում է իր պահպանության ներքո։ Մկրտության ողջ արարողությունը զրույց է ձեզ հետ, Աստված խոսում է ձեզ հետ, լսեք ինչ է խնդրում ձեզանից, ուշադիր լսեք ու ամենահարազատին, ամենամեծին, ամենաբարեկամին, Քրիստոսին ընդունեք ձեր կյանքից ներս, ներկաներին ասաց Տեր Մուշեն, մանրամասն բացատրեց մկրտության խորհուրդն ու գործողությունների հաջորդականության իմաստը։ Մկրտությունից հետո բոլորը Միքայելյանների տուն ծաղկաշեն գնացին, Տեր Հայրը տնօրնյաց կարգ կատարեց, օրհնեց տան բարիքն ու անդամներին, առողջ ու երջանիկ օրեր մաղթեց։ Ինչպես Արցախյան առաջին, այնպես էլ երկրորդ պատերազմից հետո, ապարանցիները արցախցի շատ ընտանիքների են հյուրընկալել, հոգ տարել նրանց, սիրել հարազատի պես, օգնել ինտեգրման հարցերում, Միքայելյանների ընտանիքը նրանցից մեկն է։ Ոմանք ետ վերադարձան Արցախ, բայց եղան ընտանիքներ, որոնք մնացին, սիրեցին գյուղը, սիրեցին գյուղացուն, սիրեցին այստեղ ապրողներին և հասկացան, որ կարողանում են իրենց հետ ապրել այստեղ և ցանկություն հայտնեցին մնալու և իրենք վերցվեցին ամբողջության մեր ուշադրության ներքո, թե տեղական ինքնակառավարման մարմինների կողմից և թե մեր հոգևոր դասի։ Արագածոտնի մարզի թեմակալ առաջնորդ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանի օրհնությամբ Օշականի Սբ. Մեսրոպ Մաշտոց եկեղեցու բակում քարտ ագրոկրեդիտ վարկային կազմակերպության նախաձեռնությամբ ծառատունք կատարվեց։ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ Եղիցի անուն քո։ Տեր Վազգեն քահանա Հովհաննիսյանը դիմավորում է հյուրերին, օրհնում նրանց բարի գործը, բահը վերցնում ու բոլորի հետ գործի անցնում։ Այսուհետ եկեղեցու բակում հին ծառերի կողքին կարմատակալի ևս 40 ծիրանենի։ Ծառերի թիվն ու տեսակը պատահական չի ընտրվել։ Հարության շրջանում են գտնվում, իսկ հարության շրջանը տևում է 40 օր, այսպես խորհրդանշական յուրաքանչյուր ծառը մեկ օրը հարության խորհրդանշի, և դրանով մենք ուզում ենք շեշտել, որ ամեն դեպքում կյանքը մեզ համար շարունակվում է, ինչպես Հիսուս էր ասում, ծառը ճանաչվում է պտուղից, մենք ուզում ենք ունենալ մեր ազգային ծառը, մեր ազգային միրգը եկեղեցու բակում։ Տնկիները ծիրանի հիմնականում շալախտեսակի 2 տարեկան պատվաստված տնկիներ են, հարմար են այս տարածաշրջանի բնակ կլիմայական պայմաններին և առանձնահատուկ խնամք չեն պահանջում։ Մենք այսօր ընտրել ենք ուրեմն Հայաստանում լայն տարածում ունեցող ծիրանի շալախ տեսակները, ու այնտեղ մի քիչ ավելի ամանրանում նրա լիմոն տեսական, արինչ տարբեր տեսակներ են, պատվաստած տեսակներ են, հա, ձեռք են բերված տնկարաններից օրինական։ Այս օրինակ բանը պետք է արևածագի կողմ լինի, պետք է այնպես արվի, որ հողը ինքը չծածկի, հետո պետք է օրինակ ստեղ ետվի մի փոքր, դրանց հետո վերև, այս այդված արդեն, ստեղ պետք է վերևը բանարվի, որ ուժը արմատներին տա, արմատը աճի, դրանց հետո արդեն ընթացիկ խնամքն է, պարազիտների, այդ մակաբույզների համար դե տարբեր կիր են անում, հետո սրսկումներ, թունաքիմիկատների միջոցով բան են անում, աղտա անում են, բուժումներ, նայած էլի այդ որ տարածաշրջանում է, ինչ մակաբույզներ են առկա, հիմնականում այդ տարածքին բնորոշ արդեն խնամքը կատարվում է։ Ծառատունկը կյանքի վերածննդի խորհրդանիշ է, ասում է վարկային մասնագետ Արթուր Հովհաննիսյանը։ Նախքան պատերազմը որոշել էր 4 երեխա ունենալ, հիմա արդեն 7 որդով է ուզում սեղան նստել։ Ես անձամբ տունը կառուցել եմ, ծառը տնկել եմ, երեխա ունեցել եմ, բայց կշարունակեմ նաև ծառեր տնկելը և երեխաներ ունենալը, քանի որ մեր ազգին շատ երեխաներ են հարկավոր։ Ծառը պետք է օրինակ ծառայի բոլորիս, մենք մեր արմատները թողենք մեր երկրում։
ոչ թե ուրիշ տեղ արմատներ դնենք։ Առայժմ տարածքը ոռոգում են անբարած ջրով։ Առաջիկայում նախատեսվում է ոռոգման ավտոմատացված համակարգներ դնել, ասում է տերհայրը։ Ընկերության աշխատակիցները եկեղեցու այգին նաև ազատեցին չորացած անպտուղ ծառերից նորերի համար առավել նպաստավոր պայմաններ ապահովելու համար, իսկ եկեղեցու ճեմուղու հատվածում ավելի քան 100 վարդի թուղթ ընկեցին։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։ Ուղիղ 10 օր առաջ ազգային գրադարանի Թամանյանական մասնաշենքում արվեստաբան գծանկարիչ Լևոն Լաճիկյանի նոր շարքն է ցուցադրվել՝ 33 եկեղեցական գծապատկերներ։ Ժամանակային իմաստով հսկա շրջան է վաղ քրիստոնեական տաճարներից մինչև 21-րդ դարում կառուցված Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր տաճար։ Տարածական առումով ընդգրկումն ավելի լայն է, թե Հայաստանի, թե Սփյուռքի եկեղեցիներն են պատկերված։ Արվեստաբան գծանկարչի 16-րդ անհատական ցուցահանդեսն է, որը շատ երկար է ստեղծվել, գրեթե 1.5 տասնամյակ։ Ամենաուղիղ իմաստով Լևոն Լաճիկյանի դեպի տաճար տանող ճանապարհն է, թեև հայտնի է որպես քաղաքային տեսարանների նկարիչ, այդ պատկերներում էլ եկեղեցիներն է առանձնացնում։ Ինքս քաղաքը չեմ պատկերացնում առանց տաճարի, և ոչ միայն Հայաստանում, ես Սփյուռքում բավական շրջագայել եմ, և որտեղ եղել եմ, ճիշտ որ ասեմ, առաջին տեղը, որտեղ հայկականություն եմ զգացել, դա հայոց հոգևոր տաճարն է եղել, լինի Փարիզը, լինի Նյու Յորքը, որտեղ հայկական եկեղեցի, այնտեղ հայկական դպրոց, մշակութային օջախ և հայկական հավաքականություն։ Եվ ես որ ձեռնարկեցի այս շարքին, լինելով տարբեր տեղերում, առաջին անշուշտ սկսեցի իմ հայրենի քաղաքի Գյումրու եկեղեցինում 7 վեր կամնափրկիչը, հետո պապիս եկեղեցին Կարսի սրբոցառաքելոցը, հետո Արևմտյան Հայաստան։ Եկեղեցին ինձ համար հայ հավաքականությունն է, ասում է արվեստագետը, պատկերած ամեն տաճարի ու վանքի մասին պատմելու բան ունի։ Լեգենդներն ու պատմությունը, անհայտ տեղեկությունները։ Նրա գծանկարչական եկեղեցապատումը խնդիր չունի վավերագրել խիստ ճարտարապետական մանրամասներ, այդուհանդերձ նուրբ գծերով պատկերները թե դետալային են, թե հոգևոր։ Բոլոր ծանոթ տաճարների կողքին քիչ հայտնիներն էլ կան, օրինակ Սինգապուրի հայկական եկեղեցին, որ հսկա քաղաքի հնագույն տաճարն է, խորհրդանշաբար վերջին գործն էլ Շուշիի Ղազանչեցոցն է, որի զանգերը մի օր կրկին ղողանջելու են, դարձյալ կանչելու պատարագի և աղոթքի, հավատում է արվեստագետը։ Ցուցահանդեսը բացի գեղարվեստականից հոգևոր նորոգման խնդիրն ունի, հետպատերազմյան իրականությունն է դրդել, սուրբարության տոնին ընդառաջ կազմակերպել այս աշխատանքների ցուցադրությունը։ Գերմանացի մի փիլիսոփայի միտքն եմ հիշում, ասում էր. Արվեստը մեզ տրված է, որպեսզի չմեռնենք իրականությունից, և այսօր այս մերցնող իրականությունը, որ շատ բան է ազդում ամբողջ ազգի վրա, մտածում եմ, որ արվեստով նաև, նորի մեծություն արվեստով մենք կարող ենք հաղթահարել, որտեղ միակ բանն է արվեստը, որ միավորում է բոլորիս, և ես առումով ես կուզենայի, որ ավետաբերը լիներ, և իմ բոլոր արվեստագետ ընկերներին խնդրել եմ իրոք կարողանալ ուժ գտնել մեր մեջ, լիցքավորելու մեր ժողովրդին, և ինչը կարող էր ավելի շատ անել, եթե ոչ հայ եկեղեցու հավաքական այս պատկերը։ Ցուցահանդեսը գրքի և գրչի համադրությունն է, սրահի կենտրոնական շրջանաձև ցուցավահանակում Լևոն Լաճիկյանի հեղինակած, կազմած ու խմբագրած 11-ից ավելի գրքերն են, ցուցահանդեսների պաստառները, բուկլետները, հոդվածները Երևանի պետհամասարանի 100-ամյակի կապակցությամբ նրա հեղինակած հոբելյանական նամականիշը, ինչպես նաև հայկական եկեղեցիներ բացիկաշարը։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, եկեղեցական կյանք։